Հարյուր հազարավոր ֆինլանդացիներ, ովքեր տեղահանվել էին Կարելիայից, ովքեր հաշմանդամ էին դարձել պատերազմի արդյունքում, որբեր և այրիներ, բոլոր նրանք, ովքեր տուժել էին պատերազմի արդյունքում, այժմ բնակարանի, փողի և այլ աջակցության կարիք ունեին։ Տասնյակ հազարավոր ֆինլանդացի երեխաներ, ովքեր պատերազմի ժամանակ տարհանվել էին Շվեդիա, վերադառնում էին Ֆինլանդիա հոգեբանական խնդիրներով, գրեթե մոռացած իրենց ծնողներին և լեզուն։ Իսկապես ուշագրավ է, թե ինչպես են ֆինլանդացիները կառավարել փախստականների հոսքը։ Ջերեդ Դայմոնդը իր Upheaval գրքում մանրամասնում է, թե ինչ արեցին նրանք։ Ֆինլանդացի փախստականներից անգամ մեկը, ըստ գրքի, չհայտնվեց փողոցում։ Տարբեր քաղաքներում ֆինլանդացիները մեծահոգաբար տարիներով բացեցին իրենց տների դռները այն ազգակիցների համար, ովքեր ապաստան էին փնտրում։ Կարեկցանքի և հյուրընկալության այս դրսևորումը ցույց տվեց այս ժողովրդի ազգային միասնականության աննախադեպ մակարդակը։